Tıkanıyor, internet çıkar diye hamur çalmıyor. Ha, şatla. Vardı Tu Aha, asek bağım tıkanınca. Hangi işte dizaynır, get dizaynır lısım? Çe, estek makinelerin galiz. Tatikos papikas aşkatum en avel şiş papikas sarkele restoran hizanov şirketleri hep. Ha. Yaz galiz makinelerin. Pardon. Բայց գետը մոտիկա։ Սական դասը չսկսել մի անգամ։ Գետը մոտիկա մոլորակ։ Պարոն Տիգրանյան։ Ասա։ Քանի դասը չի սկսել, միաս մի հատ ձեզերքի հարց ունեմ տալու։ Ասա Արեգ ջան։ Ես բոլոր մոլորակների ձայներն եմ լսել, ուզում եմ իմանալ որտեղից են այդ ձայները իրանք հանում։ Որտեղից են հանում։ Հա, իրանք մոլորակների ձայները։ Kami ait. Kami? Yani oti tevasharca ne? Kam modorak neri? İnsan gazayın marmin neren? Kam modorak neri? Leyrakan yakadın diye ait de tabi. Bak leyrakan diye bile dan daha gatere unanım. Yapar es mestvumate amu kamuratın. Çe hobi bile. Dran koşum. Dran kadar dan daha şarjı bulmayın. Եթե դրանք այդ մի քանի հատ են երկրագնդի, եթե դրանք իրար կպնում են, դրանից ձայն է գալիս, բայց մենք այդ ձայնը չենք լսում։ Այսինքն տարբեր ձայներ կարան են մոդուլակների վրա, եթե սարքերը բան են անում, ձայնագրում են։ Ես այդ ձայնագրությունը լսել եմ։ Եվ աստղերի։ Աստղերի մոտ էլ գետ կա։ Այսինքն ցանկացած տեղաշարժ, որը ձայն է հանում։ Բայց դու գիտես, չէ՞, որ ձայներ կան, որոնք մենք չենք կարող լսել։ Մեր այդ լսողական օրգանն ինձևի չի։ Ինչքան որ ինչ չափերի մեջ որ մենք լսում ենք, դրանից ներքև էլ ձայներ կան, դրանից վերև էլ ձայներ կան, որոնք մենք չենք լսում։ Դրա մասին ասեն որոշ կենթանիներ մեզից լավ են լսում, որտեղ իրենք լսում են այն ձայները։ Չղջիկը ո՞նց է թռնում, արեք։ Գիտես, չղջիկը ո՞նց է թռնում։ Սովորական ծիծաղում է։ Ձայնը արձակում, իր ձայնի արձականքը որ հետ է գալիս, ինքը դրանով որոշում է, թե իրանից առաջ արկետ կա թե չկա։ Ինքը լսում է այդ ձայնից, մենք չենք լսում։ Մենք լսում ենք իր դրսի ձայնը, բայց այդ արձականքը, որ հետ է գալիս ու դրանով ինքը կողնորոշում է, որտեղ ինքը շատ վատ է տեսնում, ինքը ձայնով է կողնորոշվում։ Այդ դրանին։ Հա։ Չղջիկ ասեցիք մի հատ բան հիշեցի։ Ուրեմն դեռ որ փոքր էի, դե մի 5 տարեկան։ Սե քուրիկիս մոտ էի դնում։ Գորիսն էլ լսում։ Հա։ Աթեն դիշերա գնան քնեն։ Չիքի ձենեմ լսում, ասում եմ մեր ինչա։ Ելում եմ տենում եմ չիքա։ Դե քանի որ քուրս մոտս է, զանգե փաստից որ իշնենք նեքեր, դե իրանք ունեն երկու հարկանիցներ։ Ինքան եմ Ինքն ուժեղ են գորացել, արդեն բոլորը արթնացել են։ Բաո։ Հետո այդ չղջիկը ոչ մնաց։ Դե հա, որտեղ երբայրը դե քերակին մինչ քերակնոցս աղջիկ, հա՞։ Այո։ Ասա։ Միտես մի բան ասի։
Նյանկամ մենք էլ էինք չուչիկ տեսել, պապիկիս հետ շենքից դուրս էին գալիս, մայրիկս, Կահե բարձախոսը տանջատվեց։ Մեր կողքը չղջիկ էր ծռնում։ Իսկ կարող է սովորական ծիտիկ էր։ Հնարավոր է լինի։ Չէ։ Պարոն Տիգրանյան ջան, մենք կարող ենք սկսել ընթացքում ովքեր կմիանան։ Հա, հիմա լավ, սկսենք։ Ես այսպիսի առաջարկություն ունեմ։ Ուրեմն սկզբից մենք կտեսնենք ով ինչ է արել։ Ես խորհուրդներ կտամ, եթե չեմ հասցրեմ ինչև հետ իրանց գրել կամ հիշեցնեմ պարզապես։ Դրա հետ կապված ձեր հարցերին կպատասխանեմ, նախագծի հետ կապված։ Եթե նախագծը մի ժամվա ընթացքում վերջացնենք, ես հետո ձեզ ամեն մեկիդ մի հարցի ուրիշ թեմայով կպատասխանեմ։ Համաձայն եք։ Այո։ Լավ, հիմա սկսենք։ Հիմա սկսում եմ, գիտեք ինչ հերթականությամբ։ Ինչ հերթականությամբ, որ ես նամակներ ստացել եմ։ Միքայելը մեր հետ է։ Այո։ Միքայել։ Հովանիսյան, Քայել միացրու բարձրախոս։ Ես։ Միքայել Հովանիսյան։ Լսում ես։ Հա։ Միքայել, դու գրեցիր, հետո մեր կողմ նկար ուղարկեցիր, ու հետո էլ ձեն չկա, ինչու։ Միքայել, պատասխան չկա։ Բայց պետք է որ պատասխան լինի։ Ինչ որ բան խանգարեց, թե դու չուզեցիր, թե ուրիշ բանով էր զբաղվել, մոռացել էիր, ինչ որ մի պատճառ պետք է լինի, չէ՞ Միքայել ջան։ Ես ուզում էի, բայց դե ասա, ինչով օգնենք։ Ոչինչ։ Այդ դեպքում ո՞նց ենք հիմա պայմանավորվում։ Կանեմ անպայման։ Իսկ կոմար լրիվ պարզը ինչ ես անում։ Հա, ես երրորդն եմ ընտրել։ Դու երրորդն ես ընտրել։ Պատկերացնում ես, ինչ պետք անես։ Հա, գիտեմ։ Ստատիկա։ Մեր ժամանակ տենց ոնց են ինչ են արել։ Մի րոպե նորից ասա։ Տատիկներն ու պապիկները մեր ժամանակ ինչեր են արել, ինչ ա եղել։ Ձեր ժամանակ թե ձեր տարիքին։ Հա, մեր տարիքին էլի։ Ձեր տարիքին, ոչ թե ձեր ժամանակ։ Ձեր ժամանակ շատ լավ։ Դու ո՞նց ես պատկերացնում, հլա ասա բոլորս լսենք։ Չգիտեմ։ Ես ասեմ։ Իրանց հետ ծրուցել ես դու։ Միրոպե Արգիշտի ջան, իրանց հետ ծրուցել ես դու այդ թեմայով։ Դեռ չէ։ Դերումը ծրուցի պարզի, որովհետև դու պետքա տեքստ գրես, հետո տեսանյութան, այսինքն պետքա վերականգնես, չէ՞, վերականգնեմ, մենք դի տեսնենք ոնց ես վերականգնում։ Ահա։ Ասենք 50 տարի առաջվա պատմությունը ոնց ես վերականգնում։ Պայմանավորվեցինք, Միքայել։ Հա։ Պայմանավորվեցինք։ Վահե Գաբրելյան։ Վահե, դու ինչու հարցրել ես, որ հետո ոչ մի բան չես արել, ո՞րն է պատճառը։ Ես արել եմ։ Հա, դու այսօր ուղարկել ես, ես տեսա։ Դա, Վահե ջան, դու ես նկարել։ Այո, ես եմ նկարել։ Դու ես նկարել։ Հիմա բան արա, ցույց տուր, որ բոլորը նայեն։
Մի վարկյան։ Կարա 10 վարկյան։ Ուրեմն բոլորը ձեր կարծիքները կասեք, մենք իրար հետ պետքա քննարկենք, որտեղ վերջում ամեն ինչ միացնելու ենք իրար, մի հատ շատ սիրուն բան սարքենք։ Հենց որ դուք ձեր ընկերների մեկն ես արա, երկուսը թե երեքը։ Այ առաջինն ենք արել։ Հա։ Երևում է։ Չէ, վայդեն։ Հա, հա, երևում է։ Ես չեմ տեսնում։ Երևում է։ Բայց ինչի ես չեմ տեսնում։ Բահը մի հատ էլ միացրու էլի։ Որ բոլորը էլ տեսնեն։ Հա։ Ես ասում եմ, ըստեղ ու բայց ցանկ եմ տեսնում վահ է։ Հեսա մի հատ էլ պետի բանանի։ Ոնց որ ասում եմ, մի անգամ չի ստացի, Ահա։ Հիմա ոնց որ թե ուզում ա Երևան։ Ահա, YouTube-ն ա բացում։ Ահա, սաբսկրայբը։ Դե ինտերնետը ողի մոտ լավ ա Երևանը։ Ահա, կապույտ էկրան։ Նախորդին մարդիկ եւ երեխաներ։ Դա է ճիշտ է։ Ելեց։ Հա, նկարով է սարել, վահ է։ Ինչ? Այսպիսի համացանցից նկարներով է սարել։ Այս էլ է ճիշտ։ Այս համացանցից նկարներ եմ գտել և հատուկ ծրագրով այսպիսի տեսանյութ եմ պատրաստել։ Կարող ես մոբավի կլիպով է սարել։ Վահ է, բայց դու հանդիպմանը կարծեմ չկայիր, չէ, թե կայիր անցած անգամ վահ։ Չէ, այն ժամանակ չկա, ես, բայց ես պահանջը մինչև վերջ չի հասկացել։ Ոչինչ, թող մինչև վերջ գնա, վայ մինչև վերջ։ Ստոպ ես տվել, միացրու։ Կանգնացրել ես, վայ ջան։ Սո, միացրել։ Տարբերակը։ Կրակի հայտնաբերումն է։ Էլի ճիշտ է։ Հաշտապ։ Դեպի մենք պրեսան կարծեն։ Ես էլ պրեսան։ Հահա ավարտում ես։ Լավ։ Հասկանալի է, ուղղակի ստեղ մի երեն ավել էր, Վահե ջան։ Ստացվել էր եր երեխաներ։ Լավ, հիմա տղաներ, ով ձեզ խորհուրդ կտա Վահեին ինչ անել։ Որտև Վահեն, քանի որ չի լսել, ինքը չարչարվել է լավ գործ արել տեխնիկական տեսակետից։ Բայց մեր գաղափարը ուրիշ էր, չէ՞։ Ով խորհուրդ կտա, ասա Արեք Հարությունյան։ Օրինակ ես ինչպես կարողացել եմ քարեդարի շորերը բան արել, կարողացել եմ բանա, իսկ օրինակ
Վահեն համացանցից գտել է ուղակի նկարները կամ չի նկարել։ Ես կառաջարկեի իրան, որ դե իսկական ձևով անել, էլի, քանի որ չի լսա, էդի ոչինչ, հա։ Բայց ավելի լավ կլներ, որ ինքը իրական ձևով անել։ Օրինակ, որ ես հասցնեի անել, ես օրինակ ձուկ բռնելը իսկականից կանեի, օրինակ առաջ որ քարե դարում բան չի եղե, չէ՞։ Դե հա։ Շատ լավ, իսկ մի հարցի լե պատասխանի, Արեք, դու ինչո՞ ձուկը կբռնեիր։ Ես ձեռով կբռնեի, որտեղ ես պատմության մեջ ձեռով եմ գրել։ Շատ լավ, գիտես շատ ինչ դժվար պատմություն է ձեռով բռնելը։ Հա։ Որտեղ լպրծուն փախնում է։ Իսկ ամենահամովը տատիկս ասում է կարմիրախայթը։ Իհարկե։ Լավ, Արեք ջան, հիմա քո հայացքը ցույց տուր, որ ես նայել եմ, ինձ դուր է եկել։ Ցույց տուր, որ մյուսները տեսնեն։ Հա, բայց ես եմ։ Կարությունյան Արեք, ցույց տուր։ Կարող ես, չէ՞։ Այ հիմա արդեն չեմ կարող, իմ մոտ արդեն չի լինում։ Ինչ որ բանա խանգարում տեխնիկական։ Մենակով բանը։ Ինքը ներքևի բանը։ Մենակ բանա։ Հիմա որ ես տեսնում եմ, որ քիսվի, որտեվ ընդեմ ինքը ներքևին ասեմ, թե ոչ։ Դա ասեմ։ Միքայել, մի րոպե դու բանը էկրանը անջատի։ Հիմա ստե հիմա իմ մոտ ասում ա, որ մենակ տեսա դասը ստեղծողները կարան էկրանով կիսվել, հիմա իմ մոտ չի թողում։ Շատ լավ, ուրեմն դու մի հատ էլ ասա, որ բոլորը լսեն, դու ինչ ես արել և ինչ ա քեզ մնացել անելու։ Արեք, մի հատ նորից կփորձես, Արեք։ Հա, ընկերտանեմ, Արեք։ Հիմա փորձի։ Հա, ահա, իջացրու թող բանը, ահա։ Արեք Հարությունյան, քարե դարի մեկ օր։ Հարգիս բարձրախոսը տանջատի։ Արեք մեծացրու էկրանդ։ Արեք ջան, հիմա ասա մյուսները իմանան, ինչ ա մնացել, որ դու անես, հետո իրանք արդեն իրանք խոսքները կտան։ Ինձ մնացել ա նկարել, որ ես ձուկ եմ բռնում, հեսա։ Մնացել ա, որ ես ցույց տամ սնկերս, թե որտեվ գրած սնկեր։ Հետո էլ ինչ ա մնացել։ Հետո վերջում մնացել ա, որ գնում ես դասի, որպեսզի ինձ սովորես։ Թե ինչպես օգտվել զենքից։ Շատ լավ, ապրես։ Հիմա մյուսները ավելացնելու բան ունեն, Հարությունյան Արեգի ասացին։ Ոնց է, ձեզ դու եկա։ Առանց բար, էն էլ ունց։
Արեք ջան, ուրեմն արդեն պայմանավորվեցինք։ Մնացածը կանես, կուղարկես։ Հեսա ամենավերջում կպայմանավորվենք, թե այդ բոլոր առանձին-առանձինները ոնց ենք ինչ-որ մի ընդհանուր տեսքի բերում։ Հա։ Շատ լավ, ապրես։ Մուրադյան Դավիթը ստեղա։ Այո։ Ուրա։ Ստեղա։ Շատ լավ։ Դավիթ ջան, դու միատ լավ տեքստ ես գրել, բա նկարելը երբ անելու։ Ես նկարել եմ, բայց մենակ ձուկ բռնելն եմ։ Հիմա Հիմա դու տեքստը կկարդաս քո ընկերների համար, որ իրանք լսեն, իմանան ինչ տեքստ է, որ ես ասում եմ լավն է։ Լավ։ Կարդա թող լսեն։ Վաղ առավոտյան աշտանում եմ կայծակի ուժեղ ձայնից և անձրևի կատկթոցներից, հետո աշտանացնում եմ մայրիկիս, քանի որ քարանձավում դեռ մութեր և ցուրտ, հայրիկիս որսած արջի մորթիով մայրիկս ինձ ծածկում է, որ չմրցեմ։ Արտնանում է նաև հայրիկս և շրփում է կայծակարերը, որ կրակ լինի և քարանձավը լուսավորվի։ Երբ անձրևը դադարում է, գնում ենք տելիք հայթայթելու։ Հայրս գնում է ձուկ որսալու, իսկ ես ու մայրիկս սրածայր փայտերով գնում են հողից ուտելի արմատներ հանելու և պտուղներ հավաքելու։ Ճաշելուց հետո երեխաներով հավաքվում ենք քարայրի մոտ, քանի որ մեր խմբի մի ծեր մարդ մեզ պետք է սովորեցնի քարից զենքեր և գործիքներ պատրաստել, դրանց հետո ընկերներով վազում ենք դեպի դճակը և լուխը։ Ահա, ուրիշների ինչ կասեն, ո՞նց էր։ Լավ։ Միքայել ջան, ո՞նց էր։ Լավ էր։ Շատ լավ։ Շատ լավ էր։ Շատ լավ։ Ուրեմն Դավիթ ջան, պետք է նկարել։ Պայմանավորվեցինք, չէ՞։ Լավ։ Ինչքան ժամանակ է քեզ պետք։ Մոտավորապես 3 օր։ Շատ լավ։ Դե կամես կուղարկես ինձ նյուզներին, ու ուզում ես ուղարկի, հետո արդեն կորոշենք։ Լավ։ Հիմա անցանք Քեշիշան Արեգին։ Հիմա այս դեպքում տեսեք ինչ ենք անում։ Ամեն մի բան եմ ասեմ։ Ասամ։ Ես Դավիթի բլոգը տեսա, այնտեղ տեսա, որ մի կարդ վիդեո կա։ Ինքը այդ վիդեոն ինչի ուղարկել, ես տեղյակ չեմ, բայց ինքը ասաց, որ մի փոքր բան նկարել, թող լրի վերջացնի կամ իր պատկերացած վերջացնի, հետո կնայենք։ Արեգ ջան, կներեք, որ միջամտում եմ, Դավիթ ջան ուղարկել էր ինքը, մենք տեսանք, պարզապես այնտեղ իր շապիկը չէր համապատասխանում քարեդարին, դուք խնդրել էիք։ Հավայց ի՞նչ կա, ճիշտ է, ես մոռացել եմ, կներեք։ Դավիթ ջան, Դավիթ, Դավիթ լսում ես, չէ՞։ Այո։ Դավիթ ջան, դու պատկերացրեցիր, չէ՞, որ հակուստը չէր համապատասխանում։ Հա։ Շատ լավ։ Հիմա տեսեք ինչ ենք անում։ Քեշիշյան Արեգը ինքն էր լավ աշխատանք արել, հիմա միասին նայում ենք Արեգի արած աշխատանքը, և ձեզ մի փոքր նախնայելություն, ու մի քանի վայրկյան բան կա, որը չի համապատասխանում քարի դարին, տեսնեմ ովքեր կգտնեն այդ պահը ու ինձ վերջում կասեն։ Միացրու Քեշիշյան։ Ես ձևը չգիտեմ էկրանով կիսվելու։ Դոխուր վիճակը։ Արեգ ջան, էկրանի վրա կա հենց, բաձիրից է էկրանը, հլը ուշադիր նայի։ Միկրոֆոնի կողքնը։ Այն որ քարակոսի է, սլաքով։ Այո, այո։ Այո, այո։ Սխմեցի հետո են, կապի դու ֆրոզովի բանա բերում։ Նա պետք է պատկերը, որի վրա պետք է սեղմես ու հաստատես։
ստացվի։ Մի րոպե, հեսա, հեսա մի րոպե։ Մինչև Արեգը ներթարթով ալուսում, ես մի բան ասեմ։ Ուրեմն, Տոնա ջան, լսում ես։ Հա, Պարոն Սյանյան, այո, այո։ Ինչ աշխատանք ուղարկել էր 9 մարդ։ Ահա։ Որից մեկն էր աղջիկ։ Ալվինան երևի։ Ալվինան, հա։ Հիմա Ալվինան չկա, դրա համար ոչ մի բան չեմ ասում։ Ահա։ Արեք, սպասիր, ես կիսվեմ, հա, սպասիր։ Լավ։ Շնորհակալություն։ Երևում է։ Այո։ Հա։ Մի րոպե։ Նորից եմ ասում, բոլորը ուշադրին նայում եք ու գտնում եք այն պահը, որը քարի դարին չի համապատասխանում։ Այս չգիտեմ ինչից է ճիշտ ասած։ Լավ, ոչինչ, հիմա չնայած տեքստն էլ լավ, բայց ոչինչ, հիմա թող երեխեքը բանը գտնեն։ Տանը։ Տունը։ Տունը։ Տեսա գործի վրա։ Գորգը պտտի չլիներ։ Գորգը պտտի չլիներ։ Չեսա, բոլորը տեսան։ Արե դարում չկա տուն, քարա դարում քարանձ։ Գորգ։ Ինչ։ Գորգ քարա դարում։ Նե։ Ինչ չկար։ Տուն, տուն չկա քարե դարում։ Դեմ, դուն կար, բայց է տունը քարանձավն էր։ Արեք ջան, վրձին չկա, վրձին։ Ինչ վրձին։ Գորգը։ Գորգը։ Ածխով ենք մենք արել։ Չէ, չէ, այնտեղ վրձին չկա։ Մենակ այդ տան պահը։ Արեք, դու կարաս այդ հատվածը հանես մեջից։ Հա։ Դե այդ տան մեջի հատվածը կհանես, եւ հիմա ով ինձ կասի, ինչն էր այդտեղ պակասում։ Որվա մեջ ուրիշ ինչ են անում երեխեքը, որ այնտեղ չկար։ Արեք, դու էլ կարաս ասես։ Խոսալը։ Խոսալը կարողա դու չես ուզում, որ խոսան, այդ դուք եք որոշում։ Սցենարից է կախված, սցենարի հեղինակը կարող է գտնում է, որ ուղղակի ինքը ցույց է տալիս, չի ուզում ցույց տա, որ խոսում է։ Դա էլ կարան լինի։ Իհարկե որ տեքստը մի չեն արել։ Դպրոշեն գնում։ Ահա, այդ չկա։ Սենք հետ են պատրաստում։ Այդ կավելացնես, չէ՞ դու։ Հա։ Շատ լավ։ Մտածի մի հատ հետաքրքիր բան, որ տարբերվի։ Անցանք առաջ։ Ես այն Դավիթը ստեղա։ Ոչ։ Շատ լավ։ Հարությունյան, Արեգ, ինչ էիր հարցնում։ Դուք ասացիք, որ քարե դարում երեխաները բաց։ Երեխեք, մի րոպե, Արեգ ջան։ Ուրեմն բոլորդ գրում եք քարե դար, քարե դար չի, քարի դարը։ Որտեւ եթե ասում ենք քարե, ստացվում է, որ այդ դարը սարքածա քարից, բայց տենց չի, չէ՞։ Դե համար պետք է ասել քարի դար, ու պետք է գրել քարի դար, ոչ թե քարե դար։ Լավ, ի՞նչ է իրը։ Իսկ ինչ են ասում քարի դար։ Ահա, որովհետև մեզ այդ ժամանակվանից հասել են հիմնականում քարից պատրաստված գործիքներ։ Ինչ, երկաթը այն ժամանակ չկար։ Չէ, սկզբից իրանք չգիտեին երկաթը։ Հիմա տեսեք, պատրաստում էին նաև փայտից և ոսկուրից։
Ընդհանրապես որ դուք էլ կարող եք այդ դրանք օգտագործել։ Պարզապես դրանք շուտ են քայքայվում եւ հազարամյակների մեջ չեն պահպանվում։ Բայց դուք ձեր ֆիլմերում այդ շատ հագիստ կարող եք ցույց տալ ու պետքա ցույց տալ։ Կտեսեք, ասենք կարող են երեխեքը կավից իրանց համար փոքրիկ խաղալիքներ սարքել, ինչ կարծիք եք։ Այո, կարող են։ Ահա, դե ուրեմն դուք էլ արեք, այդ ի՞նչ խնդիր է ձեր համար։ Այսինքն, որ ասում են քարի, մենակ քար չի։ Կավել կա, փայտել կա, ոսկորից պատրաստված բաներ են կան, ոնց որ մի սահմանափակեք ձեզ։ Եվ ես ասել եմ, կներես մետաղից էլ կար, բայց մետաղը ոչ թե իրանք էին ստանում, այլ որ երկնաքարեր ընկնում են, նրանց մեջ մետաղի բաղադրություն կա, իրանք վերցնում օգտագործում են։ Բայց իրանք դեռ չեն կարողանում հանքաքարից ստանան մետաղ։ Եվ առաջին մետաղը ոչ ստացելն է, բղինձնը։ Քարի դավից առաջ դինոզավրերի դարն էր, չէ՞։ Այդ մի քիչ ուրիշ թեմա է։ Դինոզավրերի հետ կապված։ Լավ, ասացիք ես այն Դավիթը չկա։ Ոչ։ Հիմա անցանք Տիգրան Գալստյան։ Ստեղ է, չէ՞ Տիգրան։ Այո։ Տիգրան ջան, ցույց տուր, բոլորը տեսնեն քո արածը։ Հեսա։ Երևում է։ Ոչ։ Չէ։ Ինչ ես եմ տեսնում։ Երեխեք, մնացածը խնդրում եմ ձեր բարձրախոսները անջատեք, հա։ Միքայել, Սամուել, արեք, անջատեք, որ հեշտ լինի։ Հիմա հեռախոսով եմ, չեմ կարա։ Սպասիր Տիգրան ջան, ես բլոգումը տես, չէ՞ դրել։ Այո։ Սպասիր ես։ Հեռախոսով կարա Տիգրան։ Ոչինչ, ես հիմա արագ կանեմ, անհոգ եղեք։ Մի րոպե։ Իսկ հիմա տեսնում եք էկրանով։ Չէ, Տիգրան ջան։ Մի րոպե, ես հիմա ձեզ կօգնեմ։ Ահա, տեսնում եք։ Տեսնում ենք։ Միայն ձայնն է, որ հեռախոսով կարծես չի փոխանցվում, բայց Սոնա։ Իսկ հիմա լինում է։ Հիմա է տեսնում ենք, ձայնի խնդիր է ուղղակի։ Բայց ոչինչ, հիմա պատկերը տեսնենք։ Նորից ուշադիր նայում եք եւ ասում եք ինչ կարելի է ձեր կարծիքով ավելացնել։ Շունը խանգարում էր մենակ թե։ Շունը չէր խանգարում, կողքից իր համար հաչում էր։ Մարդիկ շուն ունեցել են այն ժամանակ, ոնց որ դու մի բան եղի։ Հիմա գիտնականներն ասում են, որ առաջին ընտանի կենթանին կատուն է եղել, երկրորդը շունը, երրորդը ձին։ Ընդհանուր քարի դարում մարդկանց մոտ կատու ու շուն եղել է։
Բան չի երևում։ Համ Տիգրան դու ասել որ ինչ ես մտադիր այս ամբողջին այս լավ աշխատանքին ինչ ես մտադիր ավելացնել ոնց որ դու գրել եք դպրոց սովորել կա վերացնել բայց մի հատ բան եմ ասելու փաստաթուղթ որտեղից վերցնել Բարդ հարց է Բայց հիմա ես ինձ ասում եմ Կարամ մայրիկս միանի Ժողովուրդ չէր միացել այսքան ժամանակ Միացել էր ես տեսնում եի Միացել է միացել Հա բավոր մասին Ինչ որ մեկը ինչ որ մի հատվածում չտեսա Ես եմ միացել Իգրան Կարաս մամայից վերցնես Ու եթե կարծեմ Ժողովուրդ ջան մի րոպե Միքայել ջան Արեք Տիգրան եկեք սենց անենք դու գրել էիր որ գործիքներ զենքեր սարքել չէ եւ այլն հետո գրել էի որ խաղել է լրացնել ճիշտ է ահա ինչ վերաբերում է սովորելուն պատկերացրու որ քեզ սովորացրել են հիմա դու եկել ես ինքդ այդ սովորացրածը անում ես հնարավոր է չէ՞ տենց ասենք օրինակ Քեզ ինչ որ բան են սովորացրած, չեմ ուզում հուշեմ ինչ։ Ինչ որ մի բան սովորացրել են։ Կարո՞ղ եմ եղբորս դես սովորեցնել։ Ինչ սովորացնես։ Եղբորս դես սովորացնել։ Բնականաբար։ Բայց ինչ սովորացնել, դուք ինքներդ կորոշեք։ Պայմանավորվեցի։ Շատ լավ։ Հա, միանգամից բոլորին ասեմ, ովքեր քարի դարով են, ընդհանուր։ Մարդիկ այն ժամանակ խոսում էին։ Ինձ հարցրել են, ես պատասխանել եմ, որ քանի որ մեր մոտի քարի դարի մարդկանց մասին է խոսքը, ուրեմն նրանց խոսքը պետք է հայերենին մոտիկ լինի։ Բայց փոքր բառապաշարով, կարճ նախադասություններով, մի քիչ ուրիշ ձևի հնչող բառերով։ Օրինակ ձեր համար։ Ասաբայջան Կարամ Տիգրանյան, ես ինչ կարող եմ անել, որովհետև տենց մայր տենց բան չունենք, որով կարողանամ հագուստ պատրաստել։ Դու ուզում ես քարեդար անեիր։ Այո։ Ես քարեդարն եի արել։ Ահա։ Քարեդարն եի։ Ինչ խորդ կտակ ձեր ընկերոջը Ովքեր է շորը սարքել են ես թվում է իրանք պիտի ասեն Դե հիմա ովքեր ունեն էլի Դե հիմա ասեք ասենք դուք ինչ եք Ես էսքիզն եմ արել մայրիկս արել է Շատ լավ Կարան բանը հակ Հակոստի համար խանութ նա։ Ես հանուցից Հաբա, կարող է խանութում լինի։ Ինչ լինի, արգիշտի խանութում։ Էդ սորի։ Բարև ձեզ։ Կտոշկա։ Մի րոպե։ Վահե։ Դա ոչինչ չես մի բան կմտածեմ։ Չէ, մի րոպե, ասեմ հիմա։ Հիմնականում պատրաստում էին մորթիներից, ճիշտ է։ Դե հա։ Ահա։
Չնայած ուրիշ բաներից էլ էին պատրաստում, բայց այդ ավելի բարդ կլինի։ Ուրեմն կարելի էր ասենք, եթե այդ տիպ այդ գույնի մի բան չկա, սավանի տիպի մի բան վերցնել եւ մորթու նման գունավորել։ Օրինակի համար։ Պատկերացեցիք, չէ՞ բայց։ Այո։ Մի բան կմտածեմ։ Շատ լավ։ Եթե որ չկարողանամ ինչ որ բան մտածեմ բլոգ կտերեմ։ Ավելի հեշտ է դիտել կտորը կտրտել ու իր արտացնել։ Ինչ։ Ինչ է իրաց մարգիշտի։ Ասում եմ կարող, հա, վերմակ գունավորենք ավելով, էլի։ Կտրատենք ես արդեն շոր։ Դե եթե ավելնորդ լինի, բայց կարողա չլինի։ Դրա համար մի քիչ ավելի հեշտ տարբերակներ ապետ մտածեմ։ Լավ։ Լավ։ Մինչև Սամվելին անցնելը։ Արգիշտի, դու ինքերացրեցիր ինչա պետք անել։ Ինչ։ Հա, ես։ Հա, հա։ Ես հասկացա։ Դու հասկացար։ Դե հիմա ոնց ես հասկացել այդ այս երկուը քո ուղարկած աշխատանքով կորոշենք ոնց ես հասկացել։ Հիմա Սամվելը վերցրել է երրորդ տարբերակը։ Սամվել ջան, տեքստը կարդա քո ընկերները լսեն։ Ինչ էր անում պապիկը ին տարիքում։ Ես պապիկից ասեցի, ես նա ասել իմ մանկությունը։ Մի րոպե Սամվել ջան, Սամվել ջան, մի քիչ դանդաղ կարդա։ Ու մեկ էլ մյուսները ուշադիր լսում են, եւ որ վերջացնի կասեն, իրանց կարծիքով ինչն է պակասում Սամվելի գրածի մեջ։ Հիմա կարդա Սամվել։ Ես պապիկից հարցրեցի, թե ինչպես են հասկացրել իր մանկությունը, երբ իմ տարիքի էր, եւ նա ինձ պատմեց հետեւյալը։ Պապիկս բակում էր ընկերների հետ, հիմնականում խաղացել էր ֆուտբոլ եւ բահմոտոցի։ Ֆուտբոլ խաղալու ժամանակ նրանք բաժանվում էին թիմերի եւ խաղում։ Ծաղալուն այն է, որ պարտվող թիմը հաղթողների համար պաղպաղակ է առնում։ Նրանք խաղացել են հավալը, այդ խաղում է կպպզում այս գնությունը նրա վրա ցատկումը։ Եվ մի խաղ էլ կա, որ անում պապիկը շիշում։ Այդ խաղի ժամանակ երեխաները գետնի պահոցների թիթեղյա տարաները շարում են իր վրա եւ քարով հարվածում։ Գետնին կանգնած է լինում երեխա, եթե քարը չի կպնում քարին, ապա կցողը վազելով պետք է իր քարը հետ բերի։ Իսկ բերելու ընթացքում, եթե գետնին կանգնած տղան բռու է մասնակցին, ապա նա պարտվում է։ Իսկ աղջիկները խաղացել են հիմնականում կլաս եւ 7 քար։ Դպրոցում նույնպես խաղացել են ֆուտբոլ։ Մենք դասարանի ուրիշ դասարանի դեմ դպրոցում նաև ընկերներով, հիմնականում տղաներով նույն դիրքն էին կարդում եւ օրինակ 5 օր հետո գալիս էին եւ ասում էին, ով ինչքան է կարդացել, բայց ամենաշատ կարդացողը չի ասում ինչքան է կարդացել։ Մյուսները ամենաշատ կարդացողին ասում են՝ դու մի ասա ինչքան ես կարդացել, մենք կգանք եւ կհասնենք քեզ։ Ահա այսպեսի հանալի մանկություն է ունեցել իմ պապիկը։ Իդեպ նա ապրել է Գյումրիում, իսկ հիմա պապիկս ապրում է Շվեդիայում, Սուցվալ քաղաքում։ Ես իմ պապիկին շատ եմ սիրում։ Շատ լավ։ Ինչ կավելացնեիք դուք։ Ինչին տեսեք, սենց եք մտածում։ Ինչ հարցերի չի անդրադարձել, այսինքն Սամվելը իր պապիկին ինչի մասին չի հարցրել ձեր կարծիքով։ Որտեղ ինչ հարցրելա պապիկը այդ հարցին է պատասխանել։ Հետևաբար ինչին ինչ հարց չի տվել ինքը։ Որ ձեր կարծիքով պետքա տար։ Ասա Հարությունյան։ Դե չգիտեմ, էդի ճիշտ կլներ, որ հարցներ թե չէ, բայց երևի ճիշտ կլներ։ Օրինակ, եթե հարցներ՝ դու ինչով ես զբաղվում, ձեռքերովդ ինչ որ բան սարքել ես, օրինակ ես իմ իրա ձեռքերով կարա զենք սարքի կամ բան։ Օրինակ, կարա հարցնի ինչ խաղալիքներ ունեցել։ Շատ լավ։ Ուրիշ։ Իսկ կարա ասի, թե ոնց են ձուկ բռնել ընդհանրապես, ես չեմ կարող վստահել։ Ինչ են կերել ժամանակ։ Ինչ են բռնում։ Մի րոպե իրար հերթ տվեք։ Ինչ որ հիմա։ Վահե, ինչ է իր ասում, ասա։ Ես կարծում եմ, որ նա կարող էր հարցնել պապիկին, թե
իր ծնողների մասին հարցեր տալ։ Պապիկի ծնողների մասին։ Իսկ ինչ նպատակով։ Ինչպես են այն ժամանակ ապրում ընտանիքը։ Ինչպես էր այն ժամանակ ապրում ընտանիքը։ Այդպիսի հարցեր կար։ Ես կարծում եմ, որ դու ճիշտ ես ասում, այդ կարևոր է շատ։ Ուրիշ։ Հիմա եկեք սենց նայենք։ Ինչով էր օգնում ծնողներին։ Հիմա տեսեք։ Մենք վերցնում ենք մի օրը, չէ՞։ Մի օրը, այսինքն, Սամվելը նենց է հարց տվել, որ հիմնականում թեման դարել է խաղալը։ Բայց Սամվելը պետք է նաև հարցներ, բացի ձեր ասածից, իմ կարծիքով։ Ինչ էին անում դպրոցում, ինչպիսին էր դպրոցը, ինչպիսին էր տունը, տարբերություն կար, չէ՞, հիմիկվանից։ Դա ներսում ինչպիսին էր, բակը ինչպիսին էր, երեխեքի ու մեծերի հարաբերությունը ոնց էր, Միքայելը շատ… Ինչ ֆիլմեր էին նայում։ Ինչ էին նայում, ոնց էին հագնվում, ինչ էին… Այդ ժամանակ հեռուստաց էր կար։ Նոր կար, դա շատ… Շատ քչեր ունեին։ Հա, մենակ հրոսները կարող են։ Առաջի անգամ։ Փոքր։ Հերոստա հաղորդում Հայաստանում եղել է 1957 թվականին։ Իսկ անունը ինչպես է։ Մի հերոստանկերություն էր, հա։ Այդ հերոստանկերությունը 2 ժամ հաղորդում էր տալիս։ Օրը։ Վեր։ 57 թվականին է սկսվել այդ հաղորդումները։ Եվ բոլորը ուղիղ եթեր էր, որովհետև այդ տեխնիկան չկար, որ ձայնագրային, տեսագրային ցույց տային։ Բոլոր հաղորդումները ուղիղ եթեր էին գնում։ Այսինքն մեր նման օրը 24 ժամ բան չէին ցույց տալիս։ Չէ, օրը 2 ժամ էր։ Եվ այդ մի ալիքն էր։ Հետո անցան ժամանակ, հետո արդեն ժամերը ավելացան, հետո արդեն բացի Երևանից նաև Մոսկվայի հեռուստատեսության հաղորդումներն էին ցույց տալիս։ Շատ ավելի ուշ դարձավ, երկու ալիք, բայց արդեն մենք գալիս ենք դեպի մեր ժամանակները։ Դրա համար հիմա տեսեք, Սամվել ջան, լրիվ պատկերացրեցիր, չէ՞, ոնց էր։ Հիմա այդ բոլորը պետք է պարզեն, այդ բոլորը մի խոսքով վերականգնել, ստեղծել, նկարել։ Հիմա ասենք, եթե տան մեջ կարաս ինչ-որ հատված նկարես, որովհետև այդքան էլ մեջքի փոփոխությունը, բայց որի մեջ չընկնեն մի բան, որը ասենք 60 թվին չի եղել, կամ 70 թվին, ասենք 50 տարի առաջ չի եղել այդ բան։ Պատկերացրեցիր, չէ՞։ Հա։ Շատ լավ։ Ուրեմն, ժողովուրդ, ով կար, որ այսօր առաջի անգամ է, Արգիշտին։ Վահեն, Արգիշտին։ Ես մի հատ բան եմ ուզում ասեմ, բայց հետո կասեմ։ Հիմա ասա։ Լավ, ուրեմն, չգիտեմ բոլորն են արել թե չէ, բայց գիտեմ, որ արել են մեծերը փոքր ժամանակ։ Ուրեմն վերցնում են թել, կոճակ, թելը կոճակի մեջ որ ծակեր կան, դրա մեջով անցկացնում են, կապում են, ձեռներով պտտացնում են և քաշում։ Նա սկսում է արագ-արագ պտտվել և ձեներ հանել։ Ահա ճիշտ է եղել, ես հիշում եմ։ Հետո հոլել էին խաղում, պահմտոց էին շատ խաղում։ Սամվել ջան, բանը, քո համար ավելի հեշտ է այդ ժամանակաշրջանը նկարել, քան քո դասընկերների համար, իրանց ընտրածը։
Վահե ջան, բան էիր ասում։ Ասա Վահե։ Այո, մեր համար հայերիկ այդպիսի պտուտակներ պատրաստում են։ Մենք հավում ենք դրանց։ Շատ լավ։ Հիմա ուրեմն պայմանավորվում ենք այսպես, նախագծի հետ կապված։ Դուք ավելացնում եք ձեր արածները, հասնում եք այն աստիճանի, որ ասեք, ահա ինչ ուզում էի արել եմ, և այդ բոլորի համար ձեզ 5 օր ժամանակ, ուարկում եք 5 օրվա ընթացքում։ Ես այդ բոլորը ուկերսոնա այդ միասին նայում եմ, եթե… Հիմա թարդ ուկերսոնա, մենք Սասունցի բավթի պղնձե քաղաքը անցել ենք։ Սասունցի բավթի պղնձե քաղաքը։ Հա, ուրիկը… Պղնձե քաղաքը անցել եք, բայց Սասունցի բավթին է չէ։ Արգիշտի, Արգիշտի… Սասունցի բավթի… Արգիշտի ջան, մի շեղվի թեմայից։ Դաս արի Սասունցի բավթին, Սասունցի բավթին հանգիստ ուղին։ Հելավոր։ Արգիշտի ջան, դու հարցը ինձ գրիր, լավ, ես կփորձեմ պատասխանել։ Ում հարցը։ Արգիշտին, չեմ հասկանում, ինչ է ասում, որպեսի ժամանակը հարցնել ճիշտ ձևակերպի, ժամանակն էլ կորուստ չտանք, դու գրիր ինձ, ես փորձեմ հասկանալ, լավ։ Լավ, Սամվել ջան, ինչ որ բան էիր հարցնում։ Ասում եմ, ես չեմ կարող այդ ֆիլմը նկարել։ Ինչն է խանգարում։ Չի դրա համար, Սամ։ Ինչ։ Պապիկը տեստեղ չի դրա համար։ Երեխեք ջան, ում է էկրանն կիսված, թող անջատի, հա։ Ինչ դժվարություն ունես, Սամ, ինչով կարող եմ քեզ օգնել։ Չէ, ես այդ ձևը չգիտեմ։ Սամ, իսկ եթե փորձենք մայրիկի հետ խոսենք, քեզ օգնի։ Հաստատ կարող ենք միասին ինչ-որ բան մտածել, գիտես։ Ես ու դու մի հատ իրար հետ կքննարկենք, լավ, պարոն Տիգրանյան, եթե թույլ կտաք, Սամվելին փորձեմ օգնել, լավ։ Իհարկե։ Չէ, Սամվել ջան, դու մտես մի հուսահատվի, այդ լինո… այդ չի կարա չլնի, մի խոսքով։ Դու կարող ես… Իսկի պատկերացնում… Դու կարող ես այդ անել, դու մի քիչ… ես ասեմ, որնա խնդիրը, դու ավելի բարդ ես պատկերացնում, քան իրականում կա։ Նենց որ… ինկերսոնա այդ միասին, դուք այդ հարցերը կլուծեք հանգիստ։ Եվ հաստատ նաև մայրիկի օգնությամբ։ Մնացածներին… Հա, Արգիշտի, ես չհասկացա, դու հիմա ո՞ր թեմա ես աշխատելու։ Որը որ նոր քննարկեցինք։ Այսինքն։ Դես Քարիդարի։ Սամվելի տարբերակը, թե Քարիդարի։ Քարիդարի։ Շատ լավ։ Հիմա բոլորը նախագծի հետ կապված, գիտեն իրանց անելիքը։ Եթե որը մենք կկավորը չի գիտի, թող հարցնի։ Եթե արանքում վաղը մյուսօրը հարցեր կառաջանան, շատ հանգիստ գրեք, խնդիր չկա, ես կպատասխանեմ ձեզ։ Ուղղակի ինչ եմ ասում, ինչի 5 օր հետո ասեցի, 5 օր հետո կնայենք, հետո մեր սովորության համաձայն, մի շաբաթ հետո կհանդիպենք և կաշխատենք բան անել, համարյա վերջնական տեսքի բերել, համարյա ինչ իմաստով, էլի տեսնենք ինչ պակաս բաներ կա, և հետո արդեն բոլորս միասին մտացենք, թե ոնց ենք հետո, երբ որ կորոնավիրուսը նահանջի, բոլորը միասին ոնց բեմադրենք, այսինքն պահենք մեր բոլոր արածները, մեր գաղափարները ու մի հատ ավելի մեծ ընթարցակ գործ անենք։ Բազա չէ, ինչ եմ ասում։
Այո։ Իսկ հիմա պայմանավորվածության համաձայն, եթե դուք ինձ հարցեր ունեք ուրիշ հարցերի հետ, ուրիշ թեմաների հետ կապված, ամեն մեկդ մի հարց տվեք։ Միքայել բանը իր հարցնում։ Չէ, ես բան չեմ հարցնում։ Հա։ Ուրեմն, եթե հարց ունեք, ձեռք եք բարձրացնում, ես տեսնում եմ եւ ձեր անունը տալիս եմ, դուք հարցնում եք։ Պարոն Տիգրանյան, ես մոռացա ասել, որ Հասմիկը խնդրել էր ներողություն, որովհետև ինքը քաղաքում չի լինելու, բայց նախագծին մասնակցում է, շարունակում է մասնակցել։ Նույնը եւ Արմանը, անցած անգամ կար, ուղղակի այսօր ընտանեկան այլ ծրագրեր ունեին, դրա համար չեն կարողացել միան։ Բայց գիտեք, իրանք ոչի բան չեն ուղարկել։ Չեն ուղարկել Արմանն ու Հասմիկը։ Չէ։ Շատ լավ, ես մի հատ ես ասացի բոլոր նրանց անունները, ովքեր ուղարկել են։ Ես այսօր հատուկ նորից բոլորը նայել եմ։ Ահա, շատ լավ, կփորձեմ ճշտել։ Հա, հնարավոր է, որ արել են, մոռացել են ուղարկեն, թող ուղարկեն։ Աղջիկներից միայն Ալվինաներ ուղարկել։ Այո։ Միայն Ալվինաներ ուղարկել, այն էլ Ալվինան ճիշտ չէր հասկացել։ Ինք ուղակի բան էր, նյութ էր վերցրել քարի դարի մասին։ Հա, հա։ Ահա, ես գրել եմ իրան։ Շատ լավ։ Հա, այսօր կորել ես ձեր հետ։ Ո՞վ էր։ Ես եմ, Տիգրանը։ Ասա, Տիգրան։ Իսկ ասում են, որ օձի գլուխը որ կտրես, շարնակելու ապրի։ Էդ ո՞նց է տենց լինում։ Հեքիաթներ։ Չկա տենց բան։ Լավ։ Ես ուղղակի ուրիշ օրինակ ասեմ։ Չգիտեմ, լսել եք թե չէ։ Հավի գլուխը կտրել են, եւ այդ հավը ապրել է 18 օր առանց գլխի։ Վազվզել է։ Այո, ես այդ 18 տարի։ Հետո տերը մոռացել է, կերակրի սատկել է։ Այդ հավերի ո՞նց էր ուտելու։ Ինչ։ Բայց ինքը չէր կարա առանց գլխի։ Չէ, դերը բան էր անում, չէ, ինքը սնունդը մցնում էր, որը։ Խողովակով փոքր, բարակ։ Բայց այդ վիդեոն նաև ասում էին, որ օձը կարա գլուխ առանց գլուխի շարժվի։ Չէ, այդ ճիշտ չի։ Գիտեք ոնց։ Ինչ որ մի կարճ ժամանակ, հա, բայց ինքը չի կարա առանց գլխի ապրի։ Ինքը չի կարա, ասենք, հավի նման վազվզի, հավի չի կարա հավի նման վազվզի, սնվի եւ այլն։ Ոչ էլ մողոսը։ Բայց ոչ ինքնուրույն իրան կտի։ Ինքը իրան։ Հա։ Այո։ Ասում են եղել է այդպես բանը։ Դեպքեր լինում են։ Հատուկ չի այդ ուղակի։ Հարությունյան արեք, ինչ է իր հարցնում։ Ահա, ուզում եմ մի բան ասել։ Իսկ գիտեիք, որ օձը առաջ թե վեր ունեցել։ Այդ արդեն օձ չեղավ, այդ ուրիշ կենթան եղավ։ Բանա։ Դե գրքից եմ կարդացի, չգիտեմ այդ։ Չէ, ես գիտեմ ինչ ես ասում, Արեք ջան, բայց ասում եմ, դա արդեն օձ չի, չէ՞, դա արդեն ուրիշ կենթանի է։ Հիմա եթե մենք թևեր ունենայինք ու թռնեինք, մեզ ինչ կասեինք, ասեին մարդ, գոնե կասեին թռչող մարդ, չէ՞։ Հա։ Ահա։ Այդ դեպքում արդեն թռչող օձ կներ, եթե իր գլխաներն էլ կդառնար վիշապ։ Արդեն այդ օձ չի։ Քեշիշյան։ Պարոն Տիգրանյան, կներեք, մի ավելացնելու բան ունեմ։ Այդ հավը ոչ թե ապրել է 18 օր, այլ 1.5 տարի։ Հնարավոր է, որ սխալվեմ։ Ռուբեն Եսայանից եք նայել։ Քեշիշյան, ինչ է իր հարցնում։ Իսկ քարի դարում
թակավոր եղել եղել է։ Չէ։ Որտե՞ղ պետություն չի եղել։ Պետքա պետություն լինի, որ պետության ղեկավար լինի, չի եղել պետություն։ Իսկ գլխավոր եղել է։ Այո, ըհը։ Այդ մարդկանց խումբը ազգականների կոչվել է Տոհմ, այդ Տոհմը ունեցել է ղեկավար, Տոհմի ավակը։ Հետո այդ Տոհմերը միացել են, դարձել են ցեղ։ Ցեղերը միացել են, դարձել են ժողովուրդ։ Այսինքն այդ ժամանակ Հայաստանում ապրում էին հայկական Տոհմեր եւ հայկական ցեղեր, հələ ժողովուրդ չկար։ Եվ պարզավ, որ իրենք ղեկավարներ ունեին, հասկանալի է, եթե խումբը խումբը անպայման պետք է ղեկավար ունենա, չի կարա չունենա։ Բանտի գրանյան, բայց ասում են, որ կարա լինի վիշապ, որովհետև ֆիզիկական լեզվով մարդը բաղկացած է էշ հաշի, ինչքան հիշում եմ։ Իսկ երկու գլխանին դարձնում է էշ հաշ Ես ավելի ճիշտ էս ու երկու հատ հաշ։ Մենք կարա դինի, ասում են։ Շատ խոճուշ բան ասացիր։ Ասում են ֆիզիկայից։ Որովհետև մարդը այդքան պարշի, ինչքան դու ես ասում։ Դե չգիտեմ, կարա դինի, կարա չէ։ Մարդը շատ բարդ է։ Այդ քո բանաձևը մարդու հետ կապված։ Շատ վիճ Եվրոպա մարդու համար։ Չէ, բայց կենթանիների համար նաձորը։ Կենթանիների համար ուրիշ բան։ Այնն ոչ բոլոր կենթանիների, որտեղ կենթանիներն էլ խելք ունեն, զգացմունքներ ունեն, այնց որ, ասենք օրինակ փիղը, չէ՞։ Փիղը տասնյակ տարիներով հիշում է Իրանով լավություն արել, ովավատություն արել։ Եթե պետք եղա ժամանակ պատասխանը տալիս այնց որ հարմար պահանում։ Եթե լե փիղը։ Բա մարդ։ Լավ, Արեք, դու բան ունեիր հարցնելու։ Հարցնի։ Չէ, ուղղակի ձերքս։ Չի իշնում։ Ուրիշ հարցեր կան։ Չէ։ Վահե բանայր ասում։ Այո, ես նոր հիշեցի մի դեպք, որ փողը վրա որս էին անում, այդտեղ փրկվեց, նա սկսում էր հարձակվել գյուղ երկու տարի ամեն ամիս, սկսում էր հարձակվել և գյուղը ջարդել, որ գտնի որսորդին։ Լավ։ Դավիթ, հարց ունես։ Ոչ։ Ապրես։ Այժմ փորձենք։ Դե լավ։ Քանի որ հարցեր չունեք, նախագծը հետ կապված ամեն ինչ պարզ է։